Hvad er Thomas nu? Men kan du mig? Er så? Der var jamvat, kraftvat, usalikvat. Men at tale, hvad tænker I tænker nu? Nikol Pashinyan, koi tala servat patkama vore. Maria Chigitemichyan, Turki Sirahan. Ես ասում եմ, որ ասում ես, Ադրբեջանում լավ են նայում հայ գերիներին, Ադրբեջանում ամեն օր մարդում են մեր այլընակիցներին, և ես կոչ եմ անում արդար հայերին, ապա քաղաքական մարդկանց, սա ոչ թե քաղաքական թիմերի պայքար է միայն, սա հայի տեսակի պայքար է, և ես ձեզ խոստանում եմ, պատասխանատու, ամեն բան անելու եմ, ես պայից սկսած, որ պատասխան տա, հողերը քեզ փողոց ծախած, Նիկոլ Դավաճանը, հողերը ծախելա փողը, ծախելա ոչ թե մենակ հողերը, ծախելա մեզ հողերի մեջ, ու որ կասկացումա, պատմությունը կապացուցի, կապրենք և կտեսնենք, բոլորին կոչ եմ անում ամենավերջում, ժողովուրդ ջան, պետությունը կործանման եզրին է, մենք եթե պատասխանատվություն չվերցնենք մեզ վրա, որպես անհատներ, պետությունը գնալու է փակուղի, ես